ինչի համար ստիպեց քեռին, որ հետ գամ։ Ճիշտ էս մամային, պապային ու Դավուսին շատ եմ սիրում, բայց քեռս հետ ուրիշը։ Քեռին ինձ անընդհատ մամայիս մասին է հիշեցնում, մամայիս մասին է պատմում, իսկ ես այնքան եմ կարոտում մամայիս, շատ, շատ եմ կարոտում։ Դարի, արագացնենք, ինչ ունես խոսելու։ Գիտես, ես չեմ մտածում, որ Արմանը այդ աղջիկը հետ այստեղ կգա, եւ ընդհանրապես ես չէի ուզում, որ դու ինձ ու նրանց միասին տեսնես։ Արմանը ազատ մարդ է, կարող է գնալ այնտեղ, որ ուզում է։ Ահա, այսինքն քեզ համար միևնույն, ահա, որ Արմանը այստեղ Մելինեի հետ է եկել։ Այո։ Մի մոռացիր, որ ես արդեն դիմել եմ փաստաբանին։ Արդեն դիմել ես։ Իդա, ես չեմ ուզում իմ աշխատանքային առաջին իսկ օրը խնդիրներ ունենալ։ Հա։ Ուզում ես տանեմ դրանց այստեղից։ Իդա, չեմ թաքցնի, ինձ համար այդքան էլ հաճելի չի Արմանի ներկայությունը։ Բայց դա կապված չէ փաստի հետ, թե Արմանը ում հետ է այս պահին։ Այնուամենայնիվ, Արմանը մեր հաճախորդներից մեկն է, ու մենք պարտավոր ենք նրան սպասարկել բարձր մականջակ։ Պարտանում եմ քեզ, նա ամեն մարդ չի կարող հրաժարվել իր շքեղ կյանքից եւ փա։ Եվ ինչ։ Եվ շատ հանգիստ խոսել մի աշխատանքի մասին, որը հեչ կապ չունի իր հնարավորությունների հետ։ Եթե ուրիշ բան չունես ասելու, գնանք ներս։ Գնանք, բայց մի պայմանով։ Ուզում ես հետո էլի հանդիպենք։ Երբ հարմար կլինի։ Լավ, գնանք։ Որ չեմ հասկանում, իդան ինչ եղավ։ Երևի մեզ դիտմամբ մենակ թողեց։ Ով իդա։ Չէ, դու ուղղակի իդային լավ չես ճանաչում, իդան տենց ռոմանտիկ բաներ չունի։ Ուրեմն, այս հանդիպումը կդասենք ռոմանտիկների շարքին։ Չէ, ես արդեն դուրս եմ եկել նման բարերի շուրջ ծավալվող գործողությունների հսկողության տակից։ Ես ավելի ռեալիստ եմ։ Իդան։ Մարի։ Արմեն, ի՞նչ եղավ։ Մի րոպե, Մելինե։ Հիմարություններ չանես։ Բայց դու տեսար ով էր։ Հա, տեսա, հետո, բայց մենք էստեղ չենք եկել, չէ՞ որ դու հիմարություններ անես։ Ես պիտի խոսամ Մարիի հետ։ Ոչ մի տեղ էլ չես գնա, նստի տեղդ։ Չես տեսնում, որ այդ աղջիկը այստեղ ժամանակ անցկացնելու համար չի եկել։ Այսինքն։ Ինչ է այդտեղ կատարվում։ Դու սուս մնա։ Ինչ է այսինքն է։ Համազգեստին մի հատ նայ։ Բայց ի՞նչ է համազգեստին, ի՞նչ։ Աշխատում է այդ աղջիկը այստեղ։ Ի՞նչ աշխատում, մատուցողուհի՞ն։ Ես պիտի տեսնեմ նրան։ Ասում եմ, սպասի, լսի։ Լսի, ես ի՞նչ ես անում այստեղ։ Համան ըստ իր սեղանիդ մոտ։ Հարցիս պատասխան, ի՞նչ ես անում այստեղ։ Աշխատում եմ այստեղ։ Դու խանգարում։ Դու նորով գժվել ես։ Դես կորցրել ես լրիվ, դու քելքը թրծրել ես, դու կարող ես խայտարակես։ Ներկայացում իսարքի։ Իդա մի րոպե, հա։ Կարող ես մոռացել ես թե ում կինն ես, մոռացել ես ով ես։ Մենք բաժանում ենք։ Հա, բաժանվում ենք։ Դու մենակ էդ գիտես, ուրեմն լսի ինչ եմ ասում։ Երիտասարդ, ինչ որ խնդիր կա։ Հասկացա, դու ով ես։ Լիլիթը մեր մենեջերն է։ Հա, չէ, ոչ մի խնդիր չկա, ուղղակի կնոջս հետ զրուցում եմ ես, լավ։ Մարի, իսկապես Ամոսինը տա երիտասարդը։ Այո։ Այդ դեպքում բարի եղիր եւ շատ արագ կերպով խնդիրդ լուծիր, լավ։ Եղավ, հասկացանք։ Լսի։ Անցինը շորերը փոխի, որ գնանք։ Հարման, ես քեզ հետ ոչ մի տեղ չեմ գալիս։ Ասում եմ, անցինը շորերը փոխի, որ գնանք տուն։ Քեզ հանգիստ բարի, հա։ Իդա։ Չես լսում, ինչ եմ ասում։ Չես լսում, ինչ եմ ասում։ Հարման, ես մեկա քեզ հետ ոչ մի տեղ չեմ գալու։ Դու Մելինեի հետ ու կգնաս։ Դու։ Ես խոսելու բան ունեմ Մարիի հետ։
Ա, պարզա, ուրեմն Մելինին հրաժեշտ չես տալիս։ Չէ, ասա հետո ես կզանգեմ իրեն, հա։ Կուշանամ։ Շուշան ջան, բա որ ասելա կուշանամ։ Էլ ինչ ես տեղ մնացել։ Վերկաց, վերկաց գնանք, բարգենք քնենք։ Մոռացել ես առավոտ երեխեքը դասին, շուտ ես արթնանալու։ Այդքան է անգամ եմ քնով անցել, որ վախենում ես վաղը չարթնանամ։ Սիրտս անհագիստ է, անհագիստ է։ Սրտիտ ինչ եղավ այ կնիկ։ Մենա չասես այդ Գևորգի պատճառովը։ Այդ ստոր արժանի չի դրան։ Ինչ Գևորգ է խոսքս, խոսքը Մարի մասին է։ 30 տարեկան է, այդ երեխա ինչ տեսավ, ինչ կյանքը վապրեց։ Մենք ինչ կարանք անենք Շուշան ջան։ Ամեն մարդու բախտ իր ճակատին նկերած։ Բախտ, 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 ինչ բախտ, անբախտություն է։ Քո գործից ինչ կա։ Ինչ գործ։ Հայկի հետ կապված այդ գործը։ Ավելի ախպորպես Շուշան, մենակ չսկսես էլի, ես գիշերվա կեսին հեչ վիճելու հավես չունեմ։ Արշակ, Դավիթիս մոր մասին ինչ գիտես։ Ոչ ընդել։ Բայց կան ժամանակ հանդիպում ես Հայկին։ Թե կարող է մեքենայի մեջ են զոհված կինն ու տղամարդը, այդ կինը Հայկի կինն էր, հա։ Չէ Շուշան, չէ, եթե Եթե զբանելներ, համոն ինձ կասեր, որ երեխո հետ Հայկի կինն է եղել մեքենայի մեջ։ Այդ դեպքում ով է Դավիթիս մայրը, ով, ուր է։ Չգիտեմ։ Ես երկար ժամանակ չգիտեի Դավիթիս ծնողների մասին ոչինչ։ Այսինքն գիտեին, ինչ որ գիտեինք երկուսով, եսը դու, իսկ երբ իմացա ով է Հայկը, էլ է տրվանեց ոչ քուն ունեմ, ոչ հանգիստ, իսկ իմ Արշակ ջան, շատ եմ ուսում, որ իմանա ով է մայրը, ով է Դավիթիս մայրը, ամբողջ ճանապարհի ոչ մի բառ չասեցիր։ Ուրեմն լսի, եթե չես ուզում, որ բարձրանամ քո հետ տուն ու Արշակենց ներկայությամբ ասեմ ասելիքս, ուրեմն բարի եղի, սպասի ու լսի ինձ։ Աշխատանքի վարում սկանդալ սարքեցիր, բավական չի, հիմա ինչ ա ուզածդ։
Ի էդ էր աշխատանքդ, հա? Դա էլ աշխատանք ես ասում։ Դու չես հասկանում ով ես դու։ Հասկանում եմ, Արման։ Ես լավ հասկանում եմ, ես ծաղկաշատից Երևան փախած Սոնան եմ, որ գումարի եւ հետեւաբար աշխատանքի կարիք ունի։ Իսկ գումարի կարիք ունես, հա? Ինչքանա պետք ասա տամ։ Ինչքանա պետք։ Արման, ես քեզնից երբեք գումար չեմ վերցրել, ոչ էլ պատրաստվում դա։ Լավ։ Լավ, հասկացա, գումար չես ուզում։ Աշխատանքով ապահովեմ, հա? Հենց աշխատանք մի ընտրի, որ ուրիշները քո փոխարեն ամաչեն, կարմրեն։ Դու դեռ ընդունակ ես կարմրել, Արման։ Լսի ինչ եմ քեզ ասում, Արման։ Ինձ քեզ այս փող պետք չի, ինձ քեզ այս աշխատանք պետք չի։